ասում եմ մզզցրեց լրիվ այդ պահն է։ Պատրաստել ենք հավի բդով շերտավոր խմորով հրաշք։ Բդիկների ներքևի մասը թրաշում ենք ու ավելացնում ենք համեմունքները։ Միշտ հիշեք, համով ուտելիքը միշտ համով հոտ ունի։ Մինչև հավը մարինադ լինի, դնենք թող պյուրեն էլ եփի։ Երբեմն ամենահամեղ ուտեստը ստացվում է պատահմամբ։ Դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար երազ մաքուր։ Եթե շատ համեղ ստացվի, գաղտնիքը ոչ մեկին չենք ասում։ Սև բիբար, սև բիբար։ Ավելացնում ենք համեմունքները ու լավ տրորում ենք։ Մի հատ համերի ստուգում անենք։ Տժժեցնում ենք մեր բդիկները։ Կարտոֆիլի վրա դնում ենք սոխն ու սունկը։ Շարունակում ենք պատրաստել, որովհետև ամենահամով պահը դեռ առջևում է։ Այսի ոնց կարելի է չուտել, էն էլ մենակով։ Պատրաստեք ու հյուրասիրեք։